Ես լինեմ անկեղծ, ճապոնական Դիսնեյի խանութ մտնելը նույնն է, ինչ ուղղակի տելեպորտ լինել մանկություն։ Դարակները լիքն են ամեն տեսակի ապրանքներով՝ խաղալիքներ, բաժակներ, աքսեսուարներ, կոսմետիկա, հագուստ, հավաքելու ֆիգուրներ ու նույնիսկ տուն զարդարելու դեկորի մանրուքներ։ Ամեն անկյունը մի ուրիշ թեմա ունի, և միշտ ինչ-որ մի բան ես գտնում, որ չես էլ պատկերացրել, որ քեզ դա պետք է։ Բայց ամենասիրունը, ամենալավը գալիս է տոնական սեզոններին։ Առավել ևս ես սիրում եմ Սուրբ Ծննդյան ու Նոր տարվա օրերին։ Այստեղ խանութը փոխվում է ամբողջությամբ։ Այն լինում է մարկետի, Christmas market-ի թեմատիկայով։ Այստեղ ամբողջությամբ, այսպես ասած, ձմեռային մուդ է և Նոր տարվա հետ է կապված՝ ձմեռ պապ Միկի Մաուս և այլ ձյունանուշիկներ, և իհարկե շատ են տարբեր տեսակի տոնածառերը, և իմ սիրած ռեժիսոր Տիմ Բյորտոնի ֆիլմի հետ կապված էլ այստեղ կան աքսեսուարներ և ֆիգուրներ։ Ես անկեղծ լինեմ, ես Դիսնեյի մեծ երկրպագու չեմ, բայց այս խանութը Դիսնեյի ես շատ եմ սիրում։ Եթե դուք սիրում եք Ճապոնիան և ուզում եք իմանալ ավելի շատ ճապոնական կյանքի մասին, անպայման բաժանորդագրվեք իմ ֆեյսբուքյան, ինստագրամյան և յություբյան էջերին։ Bye bye։